գաղափարաբուծությունները եւ պետք է գրի բարբերական բնույթ, ինչպես նաեւ վերաբերի ողջ հանրապետության տեղական ինքնակառավարման մարմիններին, որտեւ ես գտնում եմ, որ ֆինանսատնտեսական կոռուպցիայի ֆունդամենտը քաղաքական կոռուպցիան է, իսկ այդ ախտով ախտահարված է մեր ողջ թիմ համակարգը, չէ՞ կարելի պատրանքներ ունենալ, թե այն գործիքակազմը, որ իշխանությունները կիրառում են հետընտրական կոռուպցիա անելու համար, այսինքն տեղերում ստանալով մեծամասնություն, արդեն ավականների շրջանակներում ճնշումներ բանեցնելով ստանալ ցանկալի մեծամասնություն, անվստահություն հայտնել կամ ընդդիմադիր դիմ ղեկավարին կամ հարկադրել գնալ գործարքի եւ զիջել, ասենք, չգիտեմ, քաղաքապետի տեղակալների պաշտոնները դիցուկ Գյումրիով։ Իսկ այնիշ տեղի ունեցավ Ալավերդիով, դա հայտարարություն էր, որտեղ ակնհայտ էր, որ ճնշումներ կիրառելով փոխել են ձայների հարաբերակցությունը ավականու ներսում։ Հիմա չպետք է պատրանք ունենալ, որ Երևանը բացառություն է լինելու հակառակը, հաշվառելով իր ֆինանսական եւ մարդկային մեծ չափերի պոտենցիալը, Երևանը առավել քան թիրախային պետք է լիներ գործող իշխանությունների համար։ Ինչի ականատեսը եղանք բառացիորեն օրեր առաջ, իշխանությունը, որը չունի մեծամասնություն, փոքրամասնության իշխանությունը հարկադրված էր քաղաքապետի ընտրության ժամանակ, կարմիր կետագծերի թանկացման ժամանակ գնալ ընդդիմադիր ձայներ ստացած ավականու ֆրակցիայի հետ ինչ-ինչ կուլիսային գործակցների, բայց արդեն հասկանալով, որ ամեն անգամ, երբ որ ասենք Մայր Հայաստանը, նաև ազգային առաջընթացը կիրառում են բոյկոտը եւ դրանով կապորցում են կասեցնել քվորումը եւ իրենք դժվարություն ունեն, նյարդերը տեղի տվեցին, գնացին ընդդիմադիր ֆրակցիան ներսից պայթեցնելու ճանապարհով եւ ջրերը լրիվ պարզվեցին, այսինքն հետագա կոռուպցիաները բխելու են այս կոռուպցիայից, որտեղ գործում են քաղաքացու տված քվեի այդ խճանկարը փոխելու հետ, ռեպրեսիվ մեխանիզմ միացնել եւ ավականու ձայների հարաբերակցությունը փոխել ներսում։ Եվ այդ առումով ես ուզում եմ դահլիճում ներկա միջազգային առաքելությունների, եթե չեմ սխալվում, ասեք Եվրամիության, չէ՞, եւ Միացյալ Նահանգների դեսպանատների ներկայացուցիչներին ողջունել եւ նրանց ուշադրությունը հրավիրել այդ ամենի վրա, հարգելի գործընկերներ, ժողովրդավարությունը, ակունքը ժողովրդավարության, տեղական ինքնակառավարման մարմիններն են, շատ եվրոպական մոդելներ կան, որ օրինակի համար կենտրոնական իշխանությունը լիբերալ դեմոկրատներն են, բայց դիմերում հաղթում են սոցիալ դեմոկրատները եւ որևիցե մեկը խնդիր չի դնում կենտրոնական իշխանությունը ջարդել այդ դիմերի մեծամասնությունը, այդ ամենը տեղ ունի մեր իրականության մեջ, եւ ձեր լրելիային վերաբերմունքը խրախուսում է այս իշխանությունների շարունակել նույն ոճով։ Իհարկե մեր խնդիրները մենք պետք է լուծենք, մենք չենք ակնկալում, որ դուք պիտի միջամտեք եւ դուք այդ խնդիրները լուծեք, բայց երբ որ մենք ունենում ենք գլոբալ խնդիրներ երկրում, անվտանգային երկիրը գնալով փոքրանում է եւ մենք ձեռնոց ենք դնում գործող իշխանություններ, եւ ասում այդ տեսեք դեմոկրատիայի հետ կապված մեզ ինչ լավ ծափահարում են դրսում, եւ այդ դեմոկրատիայի ծափերի ներքո երկիրը ունենում է լրջագույն քաղաքական խնդիրներ։ Ես ձեր ուշադրությունն եմ գրավում այն հանգամանքի վրա, հարգելի գործընկերներ, որ նաև օրենքի անկատարությունը սողանցքը կիրառելով կայացվել ակնհայտ քաղաքական հետապնդման որոշում Մայր Հայաստանի ավականու անդամների նկատմամբ, ակտիվ ավականու անդամների նկատմամբ, եւ մենք դիմել ենք դատարան։ Ակնկալում եք, որ դուք կունենաք հստակ հասցեական գնահատականներ եւ ձեր առաքելությունը չի լինի սոսկ լռելու եւ արձանագրելու։ Բուն կոռուպցիայի վերաբերյալ Երևան քաղաքում, եթե նկատի ենք առնում գործող իշխանությունների քաղաքայինեն խոսքը, որ Երևան քաղաքի սեփական եկամուտները սկսել են աճել, այսինքն կոռուպցիոն ռիսկերն էլ հետն են սկսել աճել, բայց արի ուտես, որ սեփական եկամուտների նոր աղբյուրներ չէ, որ հայթայթել են, այլ ընդհանրապես տեղական հարկերի ու տուրքերի տոկոսադրույքներն են բարձրացրել, դրա համար առանձնապես տաղանդ եւ շնորհք պետք չէ։ Հիմա ես այս պահին ձեզ ուզում ցույց տամ վաղը կայանալի ավականու լիստի օրակարգը, ուրեմն օրակարգում ընդգրկված է 16 հարց, եւ 11 հարցը չզեկուցվող է։
Հիմա ծվտվարկեմ, ուրեմն 11 չզեկուցվող հարցից 7-ը հողամասի նպատակային նշանակությունը փոխելու մասին։ Հիմա, ինչպես դուք քիչ առաջ ասացիք, ես ա կոռուպցիան։ Ունայք ոնց են անում, ասում են դե գայիք բան, հա, հանձնաժողովների նիստերին, եկեք ինչ ասում եք, ինչի՞ չեք զեկուցում, դե ասում հանձնաժողովների նիստերին զեկուցվում է։ Նախ այդ տարատավոր պրակտիկան էլ կա, որ շատ դեպքերում նման կոռուպցիոն ռիսկեր պարունակող նախագծերը բերվում են հրատապության հիմքով առանց հանձնաժողովի։ Եվ մյուսը, ասենք ուրբաթ օրը երեկոյան ժամը 7-ին օրակարգ են բերում, որը պետք է քննարկվի, ասենք երկու շաբաթ։ Մարդը երբ հասցնի ծանոթանալ այդ կոռուպցիոն ռիսկերին, հավաքան ու անդամը դիցուկ, որը կարծես թե գործիքակազմ ունի, հա՞։ Այստեղ նաև այլ խնդիր կա, եւ Երևան քաղաքի մասին օրենքը եւ Տիմ օրենքը պետք է լրջորեն վերանայել, որ եթե գործող իշխանությունը չունի մեծամասնություն, քաղաքական բոյկոտի գործիքակազմից օգտված ընդդիմադիր իր անդամներին բացակայությունների կամ քվեարկություններին չմասնակցելու հիմքով մանդատից զրկելը պետք է լինի անթույլատրելի։ Մեր ընդդիմադիր բոյկոտի արդյունքում է, որ իշխանությունը գնաց, այսպես ասենք, նյարդերը տեղի տվեցին, գնաց ընդդիմադիր ֆրակցիա պայթեցնելու ճանապարհով։ Հիմա, բուն կոռուպցիայի մասին։ Եվ ինչի այդ օրենքի մասին հղումը կատարեցի, որ հանձնաժողովների, ասենք, դիցուկ իրավական հարցերի հանձնաժողովը, ասենք, բոյկոտ արվեց երեք ֆրակցիաների կողմից, հետո հասկացանք, որ մենք տպավորությունը ոչ միստը չի եղել, պետք է դրական եզրակացություն չտան հավաքանող անդամներին զրկելու։ Դե 5 րոպե երևի թե տևեց այդ նիստը դուրս եկան դալիճը, բայց որ իրական նիստ է եղել, գոնե այդպես են արձանագրել, եւ ըստ կանոնադրության հանձնաժողովի անդամները եթե 25% ներկա է, 50%-անոց քվորում պետք չի։ Հանձնաժողովը կարող է 25%-ով նիստ գումարել, դրական եզրակացություն տալ ու վերջ։ Դա նույնպես ասած, հանձնաժողովը պետք է արտացոլի ընդհանուր ավականու քաղաքական համամասնությունը։ Իտ ինչի ընդ էլ քվորումը պետք է ստեղ պետք չի 25%-ով էլ կարելի է որոշում կայացնել։ Հիմա բուն կոռուպցիայի վերաբերյալ։ Ասացի 7-ը հողամասի նպատակային նշանակության փոփոխություն է։ Այդ Սպարտակ մարզադաշտը, հա, այդ Վասկուղին կրոսը, կողքի այդ հեծանվուղին։ Քանդենք տանկ, չգիտեմ, փոքրտեղը շենք սարքեն։ Շենքեր։ Այս հողի նպատակային նշանակությունը դա է։ Դերում հրատապության հիմքով մտցնում են, քաղաքային ավականում նիստը դարձնում են բալագան, իրենց ուղղորդած, իրենց կողմից ուղղորդվող կառավարվող ավականու անդամներին դրդում են միջազգային դաշտում տալ որակումներ, մթնոլորտը շիկացնել, դարձնել դա ինչ-որ բան, մեկ է որ ասեն, դե բան է, էլի պրոդուկտիվ չէ, էլի ավականին։ Եթե դուք մեծամասնություն չունեք, բայց իշխանության գալով հա հանդուգն եք պահում ձեզ, զերծ չեք մնում կոռուպցիոն ռիսկերից, քաղաքի հաշվին սրան նրան լավություն անելուց, ո՞նց եք պատկերացնում, ինչ մթնոլորտ պիտի լինի։ Եվ դասական կոռուպցիայի օրինակ, 23 թվականի բյուջեն, որ նայում ես Երևանի ֆինանսական ելքերը, ասենք 30 միլիոն դրամ փոխանցվել է Sharp Holding-ին, այդտեղ պայմանագրում ինչ է ասվում, մեկ անձից կատարվող գնում էլի, մինչև 30 միլիոն դրամ վճարել, մինչև 10 հոլովակի համար, նկարահանվել է 5-ը, բայց այդ 30-ը ամբողջությամբ, որ գրացա, մինչև 30-ն էլ տվել է, եւ նկարել էր ինչ-որ սեպտեմբերի 1-ի կամ ամանորի վերաբերյալ ինչ-որ տեսահոլովակներ, որոնք հյուսային պողոտայի էկրանների վրա գնացել։ Եվ որ ուզում ես ասել, այդ 30 միլիոնը ծերտնից եք բերել, հետում եք լավություն անում, մսխում եք, թե ատկատ կա։ Որ գնաս ասես, գիտես, ավականու որոշման նախագիծ եմ բերել, եկեք 30 միլիոն դրամի բան անենք, հա, սոցիալապես անապահովների կամ վատ վիճակում գտնվող մարդկանց, ասենք օրինակ մեքենայի գույքահարկի հետ կապված, մի հատ միանվագ բան անենք, հա, ասենք տարիքային շեմ դնենք, ասենք օրինակ, ով որ 70-ն անց է եւ երրորդ կարգ ունի, երկրորդ կարգ ունի, Երևանի օրվա կապակցությամբ 30 միլիոն դրամի նվեր անենք, հա, դա կլինի, ես որպես հարկատու կհասկանամ իմ գումարը ինչիա գնում։ Բայց եթե որ ասում եմ, վայ կառավարությունից դոտացիա, վայ մեր երկբանը գույքահարկը ավելացնում ենք, կարմիր կետագծերով սենց փողավոր ստանում ենք, հիմա էլ տրանսպորտն ենք թանգացնում, տեսեք ինչքան փող ենք հավաքելու, այդ ամենը չէ, թե պիտի գնա մեկ անձից կատարվող գնումների,
ստացվում է, որ այդ Երևանցու բարոյությանը չի ուղղված այդ ամենը, ինչ ընդամենը ինչ որ մարդիկ, որ դա համարում են իրենց համար հիմա ամփոփում են, իրենց համար ինչ որ բան, իրենց մոտիկների համար եկամտի աղբյուր, բայց այդ տեղ էլ չակերտների մեջ ասեմ, զարմանալու ոչինչ չկա, այն ինչ որ ես թվարկեցի, այդ աղտը պատած է կենտրոնական իշխանությանը, ու չի կարող լինել X որակի կենտրոնական իշխանություն, և նրա դուստը թիմ իշխանություն լինի Y որակի, ինչ կենտրոնական իշխանությունն է, այլ իր պատվիրակած քաղաքային իշխանությունն է, ասենք ով ասել, որ Արտիկ համայնքի ղեկավարը կարող է իր ընտանիքին պատկանող ՍՊ-ից վարելիքի գրում անել, Երևանի քաղաքապետարանի չինովնիկները չեն կարող իրենց մերձավորի ՍՊ-ին պետ գնում, հա, պաստան, ինչի, լրիվ օրինա չափ, հետևաբար հարգելի գործընկերներ, այս ամենի հանգուցալուծումը միայն ու միայն իշխանապոխությունն է, մենք որքան էլ բարձրացնենք այս խնդիրները վեր, այո պետք է հասարակությունը իրազեկվի, այո հասարակությունը պետք է ամենայն մանրամասնությամբ տիրապետի այս ամեն ինչին, բայց առանց կենտրոնական իշխանության փոփոխության այս քաղաքային իշխանությունը մի օր չի քնելու այսպիսին, առավոտյան արթնանա, չգիտեմ, լողանա ու դառնա բան, այնպես ինչ որ թափանցիկ, կոռուպցիայի հանդեպ անտարբեր բան իշխանություն, էլ է սենց ինչ որ պուպուշ, չի լինելու նման բան, հետևաբար բոլոր այդ կոչ են կանով համախմբել կենտրոնական իշխանության փոփոխության օրակարգի շուրջ. Շնորհակալություն. Շնորհակալություն, պարոն Սուրքեսյան, համեցեք պարոն Արիստակեսյան. Հարց, արդեն չի ենթադրում ֆորմատը. Հա. Մենք բացառություն անենք, էլի։ Լավ, հլա ասեք, տեսնեմ, բայց Մամուկյան, դուք խոսեցիք դեմոկրատիայից, քանի որ հյուրեր ունենք, ասենք, սենց մի հատ հարց տամ, իսկ դուք ինչպես եք վերաբերվում Երևանի քաղաքապետարանի որոշմանը, որ պիտի 5 ավականու հեռացվեն, որ իբրև թե նիստերին չեն մասնակցում, բայց հանրային ձայն կուսակցության Տիգրան Ուլիխանյանը, որը երբևիցե ավականու նիստերին չի մասնակցել, և իշխանով, որ ես տեղակ եմ համացացում տարածվող նյութերում, քրեական հետապնդման մեջ է, և Երևանի քաղաքապետարանի ավականու այդ որոշմամբ առաջնահերթ, որ գոնե Տիգրան Ուլիխանյանին պետք է ավականու մանդատի ձգեն, չեն ձգեն, այդ գործողությունը, այդ ոնց կմեկնաբանեք։ Ես սենց ասեմ, թե ինչու դիցուկ Տիգրան Ուլիխանյանին չեն ձգել մանդատից, դրա պատասխանը դեմագոգիայի տիրույթում տրվել է հենց ԿՊ-ի կողմից, հիմա ես չեմ ուզում իրենց դեմագոգիան մեկնաբանել, ես հեռացված անդամներին ձեր թույլտվությամբ կհամեմատեմ ԿՊ-ի այն անդամներին, ովքեր կողմ են քվեարկել հեռացմանը, դիցուկ, չգիտեմ, Աղեկյան Սոնան, ասենք որ ուղարկեք, ասենք Աղեկյան Սոնային Շենգավիթ 2-րդ փողոց, կամ ներողություն, Նուբարաշեն 2-րդ փողոց, Շենգավիթ 13-րդ փողոց, և հետը ուղարկեք, ասենք ԿՊ-ի ֆրակցիայի մի 70-80%-ին, ասենք դուք բաբշե պեղակեք ստեղ ինչ խնդիր կա, թե ձեր համար Երևանը մենակ Կասկադում կոֆե խմելնա, և այո, Աղեկյան Սոնան չի մասնակցել քվեարկությունների նիստի ներկայելով, ճիշտ այնպես, ինչպես ամբողջ ֆրակցիան, ակնհայտ է, որ թիրախային հարվածեցին, որ այ մենք օրենքի այդ լողացող, այդ երկիմաստ, այդ տարընթերցման տեղիք տվող մանից դրույթից կօգտվենք և կհեռացնենք բոլոր նրանց, ովքեր բան կանեն, հա, կհանդգնեն բոյկոտի ենթարկել, հիմա էլ բոյկոտը ակտուալ չի, դուք հարկադրված պատրեցիք ձեր դեմքը և ապահովեցիք ձեր աջախորդների միջոցով մեծամասնություն, այլ բոյկոտում ենք ինչ անենք, հետևաբար ոչ թե պես համատում եմ հեռացվածներին, նրանց, ում հարցը չի դրվել, այլ նրանց հետ, ովքեր, որ սուսպուս գալից նստում են, ոչ հարց են տալիս, ոչ ելույթ են ունենում, ոչ ավականու որոշման նախագիծ են բնում, ոչ շրջայցի են գնում, հա, ոչ հարցադրում են անում, ասենք, ստորաբաժանումների ղեկավարին, վերևից դիրեկտիվան իջել է, իրանք սուսպուս հետ կնոպկեն սխմի, կներեք այդ տրամաբանությամբ փողոցը կարելի է մեկին բռնել, ասել, ախպեր ջան, մյա տարես կնոպկեն սխմի գնա, այդ փողոցով աստող մարդուց, այդ կամակատար կնոպկա սխմորները ինչով են տարբերվում, ուղղակի որ իրանք ավելի հնազանդ են երևի, թե դրանով, հետքան բան։